Գալուստ, ժողովուրդ ջան, գալուստ բոլորին։ Ժամը 6-ն է, իսկ մենք գնում ենք աերոպորտ։ Դիմավորելու Արսիկին, Սարոյին ու Նելիին։ Դե գնացինք միասին։ Իջնենք ավտոն խոտ տանք։ Չէ, արդեն իջնի։ Շարժվում ենք աերոպորտ։ Այս ինձ անում, որ մի կերպ խցկվել ա Վարդան երեկ ստե։ Տրակ, սոբշենին եկավ, որ սամոլյոտն իջել է։ Խնդրեմ։ Պլյուս։ Գնացինք Վարդան ջան, գալուստ։ Գնացինք, իջել են, հա։ Իջել են։ Հա, շուտ են իջել։ Ասում այսենց է մերը։ 5 անց կես քնից ելնում ենք, մինչև տեսնում դեմ։ Ժամը 6 անց 5 ոնց որ իջել է։ Պետք է 6 անց 15 իջել։ Այո, 6 անց 15։ 6 անց 5 էլ է, դաժե մի քիչ շուտ իջել է։ Հիմա մենք արագի մեջ հասնենք աերոպորտ իմիջիայլոց առանց ծաղիկ։ Հայաստանում օրինակ բաներ, աերոպորտի ճամփին մի 100 տեղ ծաղիկի խանութ կա։ Ստես իրան վերցրել։ Ստեղ չկա։ Քինդեր։ Այ, քեզ ես սիրում։ Այ ժողովուրդ բանա։ Մերը շաբաթը մեկ աերոպորտ ենք։ Այնտեղ ծաղիկի խանութ փակ է։ Չէ, նույները սենտիմենտալ չեն։ Քշի ապեր, քշի եթանք։ Պապայի աղջկան իրա ծնողներով բերենք։ Պապայի աղջիկ իրա ծնողներով։ Կանք հասանք օդանավակայան։ Հոսանքով ավտոբուսները։ Տաքսի չկա։ Այսօր բանա, գործադուլ ա, տաքսիները գործադուլ են անում։ Հիմա ստե պիտի լիքը տաքսի լիներ։ Ավտոբուս, ավտոբուս, մետրո կա, մենակ տաքսի չկա։ Չէ, վերջ պետք է եթանք։ Էլի նորից ասեմ, ովքեր որ չգիտեն, այս B բաժնից դուրս են գալի Եվրոպայից թռիչքները հիմնականում, իսկ A-ից Շենգեն։ Հա, ավելի շատ Շենգեն գոտիներից, իսկ A-ից դուրս են գալի շատ երրորդ երկրներից եկածները։ Իսկ Հայաստանը երրորդ երկիր է համարվում, այնտեղից են դուրս գալիս, որտեղ այնտեղ կա պասպորտ կոնտրոլ, այստեղ չկա պասպորտ կոնտրոլ։ Այստեղ էլ կա, որ ստեյով ես, տեղ կա, որ անցնում ես ինչ-որ մի տեղ, ուղղորդում են այդտեղ պասպորտ կոնտրոլի, եթե հազվադեպ թռիչքները ոչ լրիվ։ Ինտերնետ բաժինը, կոմպյուտերնոցն է։ Սուրիկ։ Ինչ անում։ Սուրիկ։ Բարև եք եկել։ Սանյա։ Պապայ աղջիկ։ Բարև եք եկել։ Հա, Իջևանի սևաֆոններ զավթեր էդ մա։ Պապայ աղջիկ։ Դե գնացինք։ Հաջողություն։ Էլ ճանտի մեջ կամ հարազատ մարդ մի տեղում հայտնվեցինք, օդից է կպել։ Ժամը, անհավանաբար ժամը 6:30-ը։ Այո, այո։ Լավ մարդիկ ամենուր։ Օգտվեք Իջևանի գինու կոնյակի կոմբինատից և կհայտնվեք բանում, Աթենքում։ Բարով եկանք։ Ախպեր, մարդ առավոտ պալուսով զալա չունի, չէ՞ խոսալու։ Տեսարան, 00 հասցրեցինք։ Դրանք ինչ կոֆե ա դրել մեր աղջիկը։ Նիկ։ Բարով եք եկել, բարով եք եկել։ Ոնց ես։ Լավ եք։ Բեր, բեր, դրանք։ Վարդան մնաց ներքևը։ Բերեք, տվեք։ Բերեք, տվեք մեր աղջկան։ Ինչ ես ստացել, ասա տենա։ Նոնա։ Այն օրը կոտրել էինք սրա մի թայը, Նոնան առել ա, ուղարկել ա երեխան, օծես Նոն ջան։ Նիկոն, մաման ունես գցեց, ասում է։ Ճիշտ ես ասում, մաման գցեց ջարդել։ Նիկոս ջարդել է, ո՞րն էր ջարդել, աղա թե բիբարը։ Բիբարը։ Վայ, ապրես Նոն ջան, ապրես։ Սանույն տամենք գործին, էլի ջան։ Աշխատող տղեն, որ դե ասես աշխատում ա։ Ոտը գցեց Եվրոպա, այդ մա փող աշխատի, նայեք ժողովուրդ։ Գոնե տոմսերի ծախսը։ Տոմսերի ծախսը։ Սան էսի ագի։ Էսի գցի, էսի կեղտոտ է։ Չէ, լավ ա, այ մարդ։ Պալանին ուր ա, Արտան ջան։ Այ մոտ էր։ Այդ դրա ուր ա։ Էս ա։ Ժողովուրդ ջան, դե գնացինք, Նելի ջան, գնացեք քնեք։ Աշխատողները գնացին։ Չէ, Սան ջան, եթե գործի ապեր։ Տղամարդը ժամին տունը չի մնա, եթե գործի։ Այս երկու, էսի երեք հատ արած չէ։ Որակ չգցեք։ Ես Սանո ջան, դե բան ա։ Որակ, որակ չգցեք։ Էլի դու բան, դոկումենտների հետ ավելի լավ կզբաղվես։ Էսա բարձենք։ Էթանք։ Երկու բան կանենք։ Նոր բարձենք։ Սան ջան, դա։ Գնացինք եղբայր ջան։ Էթանք միանանք գրուպի մյուս անդամներին։ Կապել ենք, չէ՞, Վարդան, բոլորը։ Չի կերևա։ Կերևա, էս առաջի պավորոտից։ Եկավ։ Այ Սանոյի գործի են բերել։ Հա, մսի խանութ կա, ստեղ մեծ միս պետք չի, Վարդան։ Վերջ, վերջ, Նար ջան, պալուս Նար ջան։ Ինչ կա վերցրու, գործիք, մորձիկն է, դե։ Քանի ավտո չի եկել, սենց հարման է, էլի։ Բերի մենե։ Օպաս։ Էհե։ Երեկ բերինք դատարկինք ստե։ Այսօր արդեն բան չի մնում, պակասում է։ Պատրաստ է։ Հա, Սանջան։ Բան։ Կայնի ապեր։ Էդին դե ինավ արդեն, թե չէ, լավ իջցած է։ Էս անկել դիտե։ Հա։ Ստե չի ասի, տնենք ապտերին տանենք ընդ։ Արա, բասիկ ընդ ստե, ես ասի ստե։ Հա։ Սանյայի գործի ենք դե, հե, սպրծավ։ Վերջ։ Ես Վայ, Սանջան։ Ես կոշին գիրել որ ես քեզ բանը։ Давай, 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 բերեք ստենք, որտեղ ստե մի քիչ։ Ոնց որ օդի մեջ ենք կայնած։ Պետրոս, լեոֆորիո բռնայ ապոտո։ Լեոֆորիո բռնայ։ Էս էլ էն մյուս օբյեկտն է։ Այո։ Այո։ Էն այնտեղ է մեկը վերցրեց, այստեղ են սարքում։ Մեկն էլ ստեղ է։ Ենք որ պրծնենք, ինքը քանդելու է այս ֆասադը ու այն հին ֆասադը։ Էսի կասի, հա։ Ասի էլի, բա ինչ կանի։ Էսի դատարկեցինք, եթանք ուրիշ բան ունենք անելու, տանք էլ անենք։ Ստե մի հատ, ստե մի զույգ ավել շուշա ենք բերել, շուշա գիտես էս տանենք։ Ես ռավիզեր եմ։ Տիկին շուշան նայ, շուշեկը բերել ենք ստե ռազությունից։ Հետ երկու շուշեն տանենք։ Մենք ուրիշ բան կա բերելու ստե։ Եկել եմ, որակի ստուգում եմ անում, ասում։ Ասում եմ, որտեղ թերի ելավ, տիրոջը կասեմ։ Թերի տիրոջը կասեմ։ Այստեղին է, ո՞վ։ Մեկ էլ ենք կողքին է, հետո հետո ենք սարքելու։ Хорошо, ասում, ձեր եմ потом помириться։ Բաց հետ մի հատ էլ պատվալում կա, մի հատիկ։ Զաքս Ֆիլոս։ Հոպ, բիրա։ Ավտային։ Այսօր ամսի 5-ն է։ Սանո, երկու հետ մենք Գերմանիա, հա։ Այո, քեզ ասում եմ։ Պատրաստի, բրա։ Ես գնացի գործ անեմ, մինչև դուք գաք։ Հետո Սանոնը Վարդանը քո ավտոյով կգան, դուք եթաս երևի։ Ես երևի եկան բան։ Ինչ անում դրա։ Անդրեային։ Հա։ Ես էլ իթան բան անեմ։ Այդ դուռը մեկ է լուսամուտը հավաքեմ։ Երկուսին հետ սպասել է, որ բան։ Քնافել եք երևի։ Անը։ Այ Ես գնացի։ Տղայնակները հեսա կգան։ Թող վերջացնեմ։ Ուրեմն ժողովուրդ ջան, էլի տենց բաժանվել ենք իրար վրա։ Ես եկա արդեն մի ժամ աստեղ գործ եմ անում։ Ես սրա շուշեքը դրեցի տեղը ռեզիներով էլ անեն շուտ։ Պրծա, ես հավաքեցի, ես իրա փեղկն ա դառնալու, ռեզին դրեցի, հեսա կսարքեմ պատուհան, ես ես հետքեն եմ հավաքում։ Վաղը երևի էս ու այն կհասցնենք դնենք, որտև էդ երկուսն ա մնում առկախված։ Դե շարունակեմ, տղերքն էլ կգան երևի հեսա։ Այսինքն Վարդանը Սանու հետ կգան ստե, Հովոն Նարեկը կեթան, դե մի հատ էլի տենց դուռ կար դնելու, երեկվա գործին կդնեն կգան, որ համարենք, այն ինչ որ պետք է արվել արված է։ Մինչև այս պահը։ Դե շարունակենք։ Դուք գրանցեք, ես շարունակեմ։ Սանոն ինչ ասում է, ես ասի, բրավո, Սանջան, այտենց, խո, բա, Տեո, հիմա ասե, մի հարսնիկ արեցինք իրար հետ։ Բա, Սանջան, տեսա, հարսնիկին, իրար հետ հարսնիկ ենք տժում, այսօր եկեք այլել ենք ստե։ Таксанарция համոր է, համա։ Պես օտի պատրվում է։ Նորից կգա ասում Արսանիկ։ Ո՞վ է պսակել, ասում, պսակենք էլի մեկին, աղան։ Բռնենք մեկին պսակ։ Էդ։ Ջրի։ Էդա արդեն 3:15 է, չափն անցել ենք, շատ մնացինք։ Էդ ինչ է, հա, քաղցրը։ Սանոյի առանց քաղցրն, հա։ Սանո ոնց բացատրիր, որ քաղցր ես ուզում։ Բայց այնպես մի հատ է մնացել, արեք սևի է մնացել ախպես, հա։ Էլա ջեմ։ Անտե ցելիր կա։ Մարդը աշխատեց, փոխանակ փող ստանա, գնաց փող ծախսեց։ Քեզ ինչքան փող տամ։ Ինչ պիտի տանք, Սանջան, քեզ։ Ինչքան անգեր։ 5000 դոլար։ Ինչքան մարդ։ Այ անգեր, էս մեր սաղ գործ այդքան չէր։ Հոպար, էս ինչ որ նստել է մեր վրա, սաղ գործը փողեր ասել ենք։ Այ որտեղ կա այնս Վարդան չեմ։ Ոչ, այսօր համար այսքանը, վաղն էլ գանք մի հատ բզբզանք թափով։ Ու Գերմանիա ուր ես գալիս եմ։ Երկրորդական փողոցները ստես ես բան եղած։ Նիկը ոնց դուռը չի բացել, Կվենտինը։ Նիկ, ես էլ ասում դուռը բացած կնի։ Նելի ջան, ինչի՞ չես հանգստացել։ Այո, մենք Սանոյի հետ աշխատեցինք, եկանք։ Քնել ես, բայց աշխատես, գիտես։ Աշխատավարձվել եք։ Չուզեց, ասեց, էդի հանգանակությունը։ Ինչ եք պատրաստել մեր համար, այստեղ աշխատողների համար։ Սալատ ենք պատրաստել, սալատն ենք պատրաստել։ Դե ահագին գործ եք արել, էլի։ Դե պատրաստեք, եթանք մի հատ, Նիկ ջան, ինչ կա։ Անուշ լինի։ Եվ այստեղ տոլմա է։ Այո, այո, այստեղ տոլմա է պատրաստել։ Է բաց է։ Այո։ Դե լավ։ Արածել պետք է ուտել։ Եղավ, լավ։ Դե գնանք լվացվենք գանք։ Դե քելը լվացվենք գանք, լավ։ Եթանք խանութներով, հետո եթանք քեռի տունով բերես։ Հմի կուքա։ Սանյա ջան, եկանք հասանք խանութ։ Ընկնում ենք խոսքով, հասնում ենք Ա կետից Բ կետը։ Եկանք, մի քիչ շոլը մորա, Գերմանիա ցուրտ է, մի երկու բան առնենք, չմրսենք։ Դե կարճաթև են մանգալին, դե մի քիչ այնքան էլ կարճաթևի չի, էլի։ Այո։ Ժողովուրդ ջան, ով որ Սանյայից սաղ ասում են, որ ինչքան շատ լավն է, բայց իրոք շատ լավն է, էլի Սանյան, վրա առիթ ալնում, այցելեք Սիմբա մոլ։ Սանյա չեն ճանաչել շատ։ Սանոյին, Սանո ախպերը։ Բանելին, բանելին։ Բանելին։ Ինչ ենք առնելու, Նել ջան։ Ստեից հենց սկզբից բանը հանենք, էլի։ Ահա, բայց մեկ Անի։ Դե բեր բան անենք։ Որ լինի, ով ինչ ունի, ապրեք, շնորհակալություն։ Ամեկը մի գնումներ։ Ամեկ գնում ուրախությունով լինի։ Գնելու ենք Ապրեն առնողները, ծախսող, ինչը։ Դու տես ուզում։ Դիր։ Մեկ կողը տեղ չկա։ Ահա։ Ավտոն պետք է լիքը լինի, տեղը ինչ ես անում։ Չէ, փագի։ Այո, ինքը կնոպկով մի բան չի։ Ասեմ, մեջ փող եք գնալ։ Պետք է դուռը փակենք, թե չէ։ Հակառակ, մենք մտածինք, թե շարժվել։ Ընկանք խոսքով, հասանք Քեռի տունը։ Քեռի Սպարտակի տունը։ Սպարտակ, Սանո, ուր ես եթում։ Քաղցր առնելու։ Լավ, գնացեք, առեք, առեք։ Եկյալն ա եկեք։ Նելին ասեց չեմ գալի ես, դուք ձեր բարեկամներով գնացեք։ Ես պետք է գայի, էն էլ ասել, Էն որ ասի եկյանս կգա։ Ախպոր բալա։ Հազար բարի, աշկը դուրս ելնի, քրոջը տղեն այք։ Ես հարևանների տունը, չէ՞։ Չէ, հարևանի նոր եկավ, իրար հետ եկան։ Հա։ Հա։ Գնացել էր բանի։ Վզի մասաժի։ Մասաժի, մասաժի, մասաժի։ Ապե ոնց ես Աշոտ ջան, բարի օր։ Ասի մի ֆիշտ է, դերը։ Յա, ինչ ելել է քեզի։ Խարապ է ելել։ Խարապ է։ Ես ասում, վարձիկին չի։ Է, ասի։ Որ քուրի տղեն եկավ, կդզվես հեսա։ Բարև Շուշան ջան։ Ինչպես է մեր թազա հարսը։ Լավ եմ, լավ։ Ապե մենակ։ Մենակ չէ։ Այ, այ, չենք հանում, այ, հանի լավ, հանի։ Լավ, լավ, այ ասես թեթև ա, թող իրան թեթև զգա։ Այ, Սանո ջան, հանվի եկան քեռի տունը։ Հարևանի ձենտանք կա, հա։ Հա։ Սանո ջան, ես մաքուր բացած դրած, ոտերը չսառ։ Հա։ Հարգելի ժողովուրդ ջան, Արսիկը իր շնորհակալությունն հայտնում բոլորիդ, որ բարեմաղթանքների համար։ Այո, այո, շատ շնորհակալ եմ, ապրեք։ Մենք ճիշտ ասած մոռացանք այդ օրը ասեինք տեր ես։ Չէ, դու տերը չես։ Չէ, չէ, դու տերը չես, հնազանդ ես։ Էն ինչ հնազանդ ելել եմ։ Ես հնազանդ չի, ինչ ես բերել։ Տարեկան։ Զապա մեդալ ստացա։ Դու տեր ես։ Այդ օրը չմոռացանք, էլի հարցնեինք, տեր ես։ Չէ, Դե Ա, բայց պետք է հնազանդ ես, ուզես չուզես։ Այսօր են աղջիկները։ Ասեցին մենք չենք գալի, տորտ չունենք։ Տես կայնան դուրս է, Շոշի մոտ կայնած է։ Հա։ Շոշի դեմը կայնած է։ Հեսա կգան, Վարդան Մարյանն քաղաքի մեջ է։ Հա։ Բա, ելեմ։ Հետո ոնց Ելամուր է են ճիշտ կա։ հարևանները։ Այո, իրանց թանկ են պահում հարսները։ Եկար։ Բա։ Ինչ։ Հետաքրքիր է, սեր, հարևանները ինչ չեն գալի, հա։ Բարև Աշոտ ջան, ոնց ես։ Հարևանները ինչ չեն գալի, չեմ հասկանում։ Հարևանները նոր իրար հետ եկան ասում։ Հա, Գալիս են, մամայի հետ են խոսում։ Հələ յա, գնաց իրան, հələ։ Մամայի հետ է։ Յա, հե, ինչ կա, բա։ Հա, չի։ Մամայից հետ եմ խոսում, արա, մամա։ Մամա ջան։ Յա։ Բարի օր։ Բարի, բարի։ Մամա ջան, ինչ հյուր, մեր տան անդամներն են, տարել ենք աշխատացել ենք այսօր, էլ հյուր մյուր չկա։ Հեսա մտա ես ունելին։ Հələ սուս մնա, հələ սուս։ Մուխտար, ֆու։ Հա։ Այո, պիլասոսը։ Սանո, մեր տան պիլասոսը փչացել է, պետք է տանենք փեթակ, գարանտիայի մեջ է։ Էլի։ Ահա։ Ոնց ես, հարազատ ես, բարի։ Փեթակում ասում է, ինչ որ փեթակից է գալի։ Վարագի հետ կտանենք փեթակ։ Փեթակի հարգելի բարեկամներ, մեր պիլասոսը փոխեք, մամաս առանց պիլասոս է մնացել։ Այ բարակ, ինչ է։ Մոտ իրենք իրար չենք տեսնի, հələ տեսնի։ Սև կոֆե։ Ահա։ Ստեն նստեմ, որ բոլորին տենամ։ Սանեն տարի այսօր աշխատացել ենք, դա։ Տղերք որ նստած են։ Ինքն էլ դրանիկ է։ Յուգոսլավսկի կոմբինացիից են խոսում։ Չի ուղղակի։ Ես դեկորացությունից, Բայց մենք տղամարդ կնանիք ենք բաժանված ու ես հետաքրքիր։ Արա ճիշտ է։ Ժողովուրդ էս ինչ որ մտածում է գնացել բան կա խոսում։ Ոնց է զապերը։ Բայց ես մի ժամանակ նայում դու չես խոսում, կոֆե եք խմում, մեկ էլ բան, յուգոսլավսկի կոմբինացիից եք խոսում։ Մենք բարևի բոլոր ընկերս։ Մենք իրար հետ ենք եկել։ Բարևելով գալիս ենք։ Արա մարդիկ մոտենում են խոսա ախպեր, ես քեզ ինչ Պրյամո եթեր եմ մտել միավիտ հետը։ Սե բարև է։ Ես է խաբար չեմ որ, հետը պրյամո եթեր եմ մտած։ Արես։ Դրոշակում բարև է։ Արա պրյամո եթեր տեսել ես։ Դե նստած որ դե լայվ եմ անում, մեկ էլ կպավ։ Կպավ այս սանոջան ցավը տանեմ ախպերս բան ասած, ասի ախպեր դե մտե մտրես բարև է ժողովուրդ, դե մեր մենք ոնց է պրոցեսը։ Ծո ես եմ դրոշակ իդում բարև։ Արա պատրաստ։ Վայ մի խաթում է։ Եվ քերս ման էկրանին գուկա։ Եկավ, վերջապես կնանիքի բաժնից եկավ ես ան։ Նստած ենք։ Գնա կոֆետ բեր գոնե դից։ Կոֆետ մնաց դե սառում։ Չէ, կոֆե չեմ խմում։ Խմի բրա, ուզում ես։ Նա ժողովուրդ ջան, բութերը դրեք, ձեր ցավը տանեն, դրեք, գրանցվեք։ Գրանցվեք, հələ տեսեք, քուրենք եթե մենք եթե սառնով, ախպեր, ես կայքին դրեմ։ Հեսա տես դուրեն տանեմ քեզ մատամ։ Հեյ, ինքնա քեզ տանում։ Ես քո ցավը տանեմ։ Դաժե Ֆրանսիայում ենք անում։ Արես։ Բա։ Ագեր ինգես։ Ինչ խոսում։ Բարև պապայի աղջիկը։ Շտե բան գնայինք։ Արդեն լավ է։ Հիմա գալի է, լավ է։ Լավ ման եկաք։ Չէ, չէ, դե արդեն նստած։ Պապայի աղջիկ, քայլելով եկել եք այդքան տեղ։ Ինչա։ Քայլելով եք եկել։ Հեռու չի։ Հեռու չի, բայց քայլ։ Չէ, դու մտածում ես, թե հեռու է, բան, չի։ Ասի ինքը հեռու չի, ուղղակի քայլելու տեղը լավը չի։ Մայթերը լավը չեն։ Ում։ Չէ, ծառա։ Եսի, սանոն չի քնե, ես ամբողջ մի սուտկա է արդեն։ Սանոն չի քնե, նորետ եմ ասում, մալադես որ մարդ է Սանո ջան։ Երկու ժամ չի դուս։ Հա, Հələ երեք չի քնե, աշխատել ենք։ Գնացինք ժողովուրդ ջան, բոլորին բարի գիշեր։ Ժողովուրդ ջան, բարի գիշեր բոլորին, բարի Շուշան ջան, բարի գիշեր, Սպո ջան, բարի գիշեր։ Եկով ես, երբ մայնդե, գալիս այդ մոտ։ Ան, բարի գիշեր, դե գնացինք։ Գալիս եք։ Ոչ, Բարսելոնան խաղում։ Բարսելոնան։ Ոնց տանում, բայց պետք է նայեմ։ Կարող է, ես Չէ, բայց եմ չունեմ։ Հա? Բալանի կա իրանց մոտ, հա։ Դա որ դե հարմարական ինձ է։ Պետք է որսաս տեղ է կանի։ Ուրա բալանից։ Գնացինք, պատտեցինք եկանք Նելի ջան, լավ էր։ Էդ է կողքեր տեղ, հələ շուտ է, այդքան բան չի, բարդ չի։ Ֆուտբոլ էինք նայում։ Նիչա ելավ։ Նիչա ելավ, բայց կրվանք, ես հաշվում եմ, որ կրվանք։ Նե, կրվանք, նիչա կրվանք։ 12-ն է ժամը։ Գնանք, լանել լինենք, գործ անենք, աշխատանքի։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Այդ մեկ ման գալու։ Ես ասացի, հիմա միտեղ գրած եք լինելու էդի ձեր չի, դու հեռախոսի հետ։ Զամետ կեկում կերեմ ես ու չես մոռանում։ Էս նարեկն է։ Ծասի տակ եք սրիկ։ Թազա հեռախոս։ Գնացեք ման արեք դե։ Որտեղ եք եթում Վարդան։ Գնենք կենտրոն մի քիչ։ Դե գնացեք Սանջան, ման արեք։ Արեք, ես մինչև մի հատ վիդեո, քարտ, մարդ, վես դեն դասավորեմ։ Ժամանակից առաջ քնենք, առավոտ եթանք, դավայ աղբերս։ Բայց ես որ Գերմանիայում քեզանից Wi-Fi ուզեմ։ Քարտ։ Այսպես ժողովուրդ ջան։ Նելին ու Լուսոն էլ գնացել են սուպերմարկետ նվեր մվերի, Ջամբո։ Մեր եղանակը այս կարգի է։ Մի քիչ ես վիդեոներով զբաղվեմ։ Նիկ ջան։ Նիկս մի ժամ առաջ է եկել իր ինստիտուտից։ Նիկս գնա քնի հանգստացի։ Առավոտ ժամը 5-ին ելնես մեր ճամփես։ Դրանք ինչ եղանակ է ժողովուրդ ջան։ Երկինքը պարզ է, շատ ցրտություն չկա, ընդհանուր լավ է։ Նայեք, դիմացի բալկոններում արդեն տոնական տրամադրություն է։ Կամաց, կամաց սիրունացնում են բալկոնները։ Так, Նելին ու Լուսոն հեսա կգան, Ջամբո են գնացել։ Եկեղեցիներից են։ Զանգերը խփեցին։ Սանո Վարդանը, Մարիանան քաղաքի մեջ են։ Ես վիդեոների հետ եմ։ Նիկն էլ պարկացա։ Մեզ առավոտը կդիմավորի կենտրոնական շոշի վրա մեր Վովա աղբերը, իր տուրիստական ավտոբուսով ու կգնանք աերոպորտ։ Մեզ կտանի Վովան, որովհետև մենք էլ սամոլյոտով չենք թռնելու, ավտոյով ենք գալու հետ Հունաստան, ըստ այդմ մեր ավտոները մնալու են իրանց տեղում։ Ամեն շատ ենք, շատ որ ենք, 6 հոգի։ Դրա համար մեզ Վովա աղբերը կտանի աերոպորտ, և որի համար շատ շնորհակալություն ենք հայտնում, Վով ջան, ես մը ցավոտ անեմ։ Ապրես դու։ Իսկ Վովան, ով չգիտի, ասեմ, չնայած վաղն էլ կասեմ, ժողովուրդ ջան, երբ որ ավտոբուսի մեջ ելնենք, ովքեր մեր հետ ճամփորդել են Վովայի ավտոբուսով, կհիշեն այդ վիդեոները, ովքեր էլ ոչ, կնայեն վիդեոների մեջ։ Ով էլ որ կուզի, որ Վովան իրանց դիմավորի աերոպորտում ու տենց իրանց համար հաճելի օրեր կազմակերպի, կդիմեք Վովային։ Այստեղ մի հատ QR կոդ կդնեմ, հեռախոսի համար զանգեք և ամեն ինչը բարձր մակարդակով ձեզ կմատուցվի։ Այդ դրանում ես կասկած չունեմ։ Այսպես ելնենք կամաց, կամաց, ժամ 6-ն ա։ Ազաքուրիկ, պրիվետ։ Ազաքուրիկը սալաթասարք։ Կամաց, կամաց ինչ դնելու ա դնենք։ Ու հիմնականում ինձ վերաբերվող ռադիոտեխնիկա։ Զարյադոչնիկ, բանը, տես բաներ։ Որ պատրաստում ենք առավոտվան, որտեղ ժամը 5 է, այն ժամը չէ, որ ելնես բան մանկացնես։ Այսպեսի բաներ մանրամասը ընթացքում։ Դուք գրանցվեք, ժողովուրդ ջան, շատ շնորհակալ կլինեմ, որ գրանցվեք։ Ձեն ա գալիս։ Ասի ձեն ա գալի։ Բարև եք եկել, բարև ես եկել։ Բարև ձեզի։ Ոնց որ շատ թեթև եք գալի դուք։ Հա, մենք թեթև բաներ ենք։ Գնաց չի որ։ Դե բան չենք արել, մենք թեթև բան։ 3 ժամ ա գնացել եք, ետ երկու տոպրակի թեթև եք։ Դենին պետք է գնանք Գերմանիա, որ նկարում ենք։ Դե լավ, սիրուն եք, այմա տնեցել եք սիրուն։ Սանուր երեխեքի հետ գնացինք Ինչի՞ կատաղ է խնամի։ Դրանք կատաղել են, գիտես, ինձ թողեցին մենակ գնացին։ Ես թողեց ինքը ինչ ա։ Ես եմ, Ազա քուրիկն ա, ստե։ Ազա Գևորգյան։ Ժողովուրդ ջան, մտեք YouTube-ով նայեք, ինչ era սարքում։ Համ հայերեն, համ ռուսերեն։ Այո, այո, այո։ Դե ժողովուրդ ջան, ստեղ երևի այս վիդեոն այսքանով ավարտենք, որովհետև հելնենք, դասավորվենք, հավաքրտվենք, ճամփորդության կխնդրեմ, որ բոլորդ գրանցվեք, նախ շնորհակալ եմ, որ մինչև վերջ նայել եք, գրանցվեք և միասին գնանք տարբեր քաղաքներ, երկրներ ու ֆրանկ գանք նորից Հունաստան, հետո էլի ուրիշ բաներ։ Շատ շատ շնորհակալ եմ գրելու, լայք դնելու, մասնակցելու, քննարկելու ամեն ինչի համար։ Ու կուզեմ, որ գրանցվեն, որ չկորցնեն հերթականությունը, որովհետև կարող է ինչ-որ բաներ, ինչ-որ թեմաներ առաջի վիդեոյի մեջ լինի, բաց թողած լինեք, երկրորդին մի քիչ հասկանալու չլինի։ Տենց դեպքեր պատահում է։ Նենց որ գրանցվեք, ժողովուրդ ջան, գնանք միասին։ Այս վիդեոն մի քիչ ելավ, բայց ոչինչ, հարգելի է, որովհետև հելնենք, պատրաստենք, բան չմոռանանք։ Դե բոլորիդ հաջողություն, բարի գիշեր, չգիտեմ, միտեղ կարա, բարի լույս։ Բոլորիդ հաջողություն, շատ շատ շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Հաջողություն։